Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր կապենք հաստատել Արցախ, մեր զրուցակիցն է Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Վահան Բադասյանը։ Պարոն Բադասյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Պարոն Բադասյան, կուզենայի մեր զրույցը սկսել Արցախի հանրապետության անկախության տոնի հարցով։ Հայաստանի իշխանության վերին էշելոնների ներկայացուցիչները այդ կարևոր օրը, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, կարծում եմ սիմվոլիկ և հոգեբանական առումով կարևոր էր նաև Հայաստանի իշխանության ներկայացուցիչների ներկայությունը, սակայն Հայաստանից միայն խորհրդարանական պատվիրակություններ ներկա, խորհրդարանական խմբակցությունների անդամների տեսքով։ Ինչ է կարծում, ինչու վարչապետը, նախագահը կամ ազգային ժողովի նախագահը չկարողացան այդ կարևոր օրը ներկա լինել Արցախում։ Գիտեք, թույլ տվեք մի քիչ հեռվից սկսեմ։ Ես հանդիսանում եմ Միացյալ Հայաստան կուսակցության ղեկավարը նաև, այդ գաղափարով ես մասնակցել եմ 2020 թվականի Արցախի նախագահի և ազգային ժողովի ընտրություններին, որպեսզի մենք Արցախը, մենք ծրագիր ենք ունեցել Արցախը 21 թվից սկսենք գործընթացը միացման և 23 թվականին ավարտենք միացման գործընթացը։ Մենք գտնում ենք, որ միացումը եղել է 89 թվականի դեկտեմբերի 1-ին և գտնում ենք, որ միացումն է եղել սկզբանե կարգախոսը և իղ ցանկությունը մեր ժողովրդի, սակայն շեղել են ճանապարհից Լևոն Տեր-Պետրոսյանը, ազնական նկատառումներից ելնելով, ազնական շահ հետապնդելով, որպեսզի պահպանի իր իշխանությունը, 91 թվականին իր ֆավորիտներ հանդիսացող Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ միասին պարզապես կեղծել են ժողովրդի ցանկությունը ճշմարտանման, իբրև սովետական միությունը փլուզվել է և ամեն մի երկիր պետք է հանրապետություն միութենական պետք է անկախանա, այդ թվում նաև անկախանա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, միացման կարգախոսը թողել է։ Այն ժամանակ, երբ մեր միացման կարգախոսը, մեր կարգախոսը միացումն էր, ոչ մի միջազգային հանրությունը անգամ որ միավորվեց մեր դեմ, որ տարածքային ամբողջականությունն է կարևոր, մեր դեմ ոչ մի խաղ չկար, ոչ մի փաստ չկար ժողովրդի միասնական կամքի դեմ պայքարելու։ Հենց սկսվեց արդեն անկախության կեղծ անկախացման թեզը, արդեն խոցելի եղան, արդեն պառակտումներ եղան և միջազգային համայնությունը դրա վրա խաղաց երկար տարիներ։ Հիմա բոլորն էլ հասկանում են, որ ճիշտը միացումն էր, այդպես պատճառով էլ Հայաստանի կառավարությունը մի քանի պատճառով չի ներկայացել, նախ վախեցել է, ումից, ինչից, Ադրբեջանից, Ալիևից է վախեցել, այսինքն Ալիևը հրահանգել է, որպեսի չմտնեն Արցախ Հայաստանի իշխանության բարձր ներկայացուցիչները, այո, բացայինպած հասկացել են, որ Արցախ գալը արդեն կարող է վտանգ լինի ոչ թե Արցախի համար, այլ Հայաստանի համար։ Օրինակ, կարող է Սև ջրից ինչ-որ մի 2-3 գումարտակ առաջ գան և փակեն ջրի հոսքը, կամ տեսեք, կարող են ավելի վաղ կատարեին Սյունիքի ճանապարհներին մեքենաների կանգնեցման, ստուգման կամ ուղակի ձերբակալման փորձեր անեին հայերին, գերեվարման փորձեր անեին, շատ գիտեմ, բայց ադրբեջանցիները ձեր նշած տեղերում հայտնվել են նոյեմբերի 9-ի համաձայնագրում ամրագրված, ուրեմն կետերի, դրույթների խախտման արդյունքում։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրով հրստակ սահմանվում էր, որ կողմերը կանգնում են այնտեղ, որտեղ այդ պահին ավարտվել է պատերազմը։ Այնինչ ձեր բոլոր նշած տարածքներում ադրբեջանցիները հայտնվեցին պատերազմի ավարտից 1-2 ամիս անց միայն։ Ուրեմն ես պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից շատ սիրված և պաշտված անձը դա համարում է մայիսի 9-ի պայմանագրից բացի, դա համարում է բանավոր պայմանագրություններ, բայց ինքը չի նշում, թե էլ ինչ բանավոր պայմանագրություններ կան։
Եվ մենք էլ չգիտենք արդյոք ինչ բանավոր պայմանագրություններ կան դեռևս, որ չի երևում։ Եվ դա ես կարծում եմ Հայաստանի ղեկավարության եւ նաեւ ժողովրդի, արդեն ժողովրդի ցուցաբերած թույլ կամքն է, կամազրկությունն է ուղղակի արտահայտում, որ ճանապարհներին կանգնած այսօր տեղ-տեղ կան ճանապարհների կանգնած ադրբեջանցիները վերահսկում են Հայաստանի փաստորեն ներքին շարժը։ Գորիս կապանջանապարհը նկատում։ Այսինքն Նիկոլը ցանկացել է արել է, բայց ժողովուրդը, ժողովրդի ինչու է գնացել եւ այդ դեպքում ընտրել Նիկոլին։ Եթե ընտրել է, ուրեմն խնդրեմ, կապանցինները, մեղրեցիները եւ քաջանցիները կարծեմ 70%-ով ընտրել, ասիկի միջինից ավելի ցած բարձր են իրենք ընտրել Նիկոլին, ճիշտ է, եւ Նիկոլի թիմին, ասիկի նրանք գտել են, որ ապագան այսպիսինն է, իհարկե գտել են, որ ապագան այս է եւ այսպիսինն է, եթե վաղն էլ ընտրություն լինի, նրանք կանեն։ Իսկ դա ի՞նչ է, դա կամազրկություն է եւ այսպես ասած անարժանապատիվ խաղաղության մուրալ է, ոչ արժանապատիվ խաղաղության մուրացկանություն է։ Պարոն Մադասյան, նույն Սյունիքի մարզում հոկտեմբերին լինելու են թիմ ընտրություններ, ի՞նչ եք կարծում, քաղաքացիական պայմանագիրը այս հայտնի իրողություններից հետո նորից հաղթելու է այս անգամ թիմ ընտրություններում, չեք կարծում, որ հասարակության շրջանում դրամատրությունների փոփոխություն է անելու բոլորին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ես համոզված եմ, որ այո, ջարդապիրենց արսելով ջարդապշուր են անելու մնացած բոլոր հայնասեր եւ մտահոգ քաղաքական ուղություններին, որ քաղաքական դաշտում այսօր գոյություն ունեն։ Ինչու եք այդպես կարծում, չեք կարծում, որ այս իրողությունները որոշակի փոփոխություններ առաջացրած կլինեն հասարակության շրջանում։ Կլինի, շատ լավ, չի լինի, արդեն դա ես այդպես եմ կարծում։ Պարոն Մադասյան, Ադրբեջանն ու Թուրքիան Բերձորում կամ ինչպես հասարակության լայն շրջաններում է տարածված Լաչինում զորավարժանքներ, զորավարժություններ են անցկացնում, սա ում եք ուղված ազդակ համարում, հա, թե սա Ադրբեջանի Թուրքիայի ծրագրերի նախապատրաստական փուլերն են։ Զորավարժությունները միանշանակ ուղված են Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի դեմ, որովհետև նոյեմբերի 9-ի պայմանագիրը այստեղ էլ է խախտվում։ Պայմանագրի համաձայն տարածաշրջանում միայն պետք է գտնվեն ռուսական կողմը որպես խաղապահ ուժեր։ Սակայն դեկտեմբերին կամ հունվարին, չեմ հիշում, առաջ եկավ այն հարցը, որ Թուրքիան նույնպես պետք է մասնակցի։ Եվ ընդունեց Թուրքիային, ով ընդունեց, տարածաշրջանի գլխավոր խաղացող Ռուսաստանը ընդունեց։ Ինչու ընդունեց, որովհետև կամազրկություն ցույցաբերեց Հայաստանի ղեկավարությունը, իշխանությունները։ Դա էլ իրենք երևի թե հավանաբար մտնում էր բանավոր պայմանագրությունների մեջ։ Ու արդեն իսկ հիմա դա ուղղված է Հայաստանի ժողովրդի դեմ եւ պետության դեմ, քանի որ իշխանությունները քննություն են հանձնել եւ հունիսի 20-ին ստացել են վստահության մանդատը, արդեն ուղղված է Հայաստանի դեմ։ Եվ ինչ եք կարծում, լինելով ներկայությունը ապահովելով զորք եւ զորավարժություններով տեսքով Բերձորի շրջանում, դա Արցախի եւ Հայաստանի միջև ընկած տարածաշրջանն է։ Եվ ինչ են անում դա, փաստորեն այն ուղղություններում են իրենք զորավարժությունանում, որտեղով որ պետք է կատարվի, այսինքն Սյունիքի թիկունքում, որտեղից պետք է իրենք վերստաստանան Միջանսկ, այսինքն Միջանսկի բազարն են, ասես ասած, անում իրենք, որ Միջանսկ ստանան, եւ համոզված եմ, պատրաստ է Նիկոլը, պատրաստ է դա այդ Միջանսկ։ Այսինքն կարծում եք սա քաղաքական ճնշումներ են Միջանսկը ստանալու համար։ Միանշանակ քաղաքական ճնշումներ է, սարսափի տակ, վախի տակ եւ այլն։ Գիտեք, ես կարծում եմ, կա այս հարցերի լուծումը։ Ես որ ճանապարհներին փակում են, գիտեք, իրենք ասում են, որ սովետական Հայաստանի սահմանների համաձայն այդ Ադրբեջանի տարածքն է,
բայց ներեցեք Ադրբեջանի տարածքում մենք ճանապարհ չունենք։ Եվ եթե այս տարածքները, եթե նույնիսկ անցնում են ճանապարհները իրենց տարածքով, ապա այդ երկրի տերը Սովետական Միությունն է։ Այն ժամանակ տարբերություն չկար։ Ճանապարհները սարքել է Ադրբեջանի տարածքները, Հայաստանի տարածքները, որտեղով հարմար է եղել, այնտեղ էլ կատարել են տրասի նիվիրովկա եւ շնորհակալ աշխատանքներ։ Պարոն Բադասյան, մի դիտարկում։ Հիմա հայտնվել է այդ տարածքում, ուրեմն պետք է դուրս վռնդել այնտեղից։ Ինչով, ուժով պետք է դուրս վռնդել։ Հիմա կասեք, բա պատերազմ, իհարկե պատերազմ։ Չպետք է վախենալ պատերազմից։ Իսկ պատերազմ լինելու է, պարոն Բադասյան, Ադրբեջանը իր վարչակցով։ Չէ, պատերազմ չի լինելու, եթե պատերազմ Ռուսաստանը կաղնած է, պատերազմ չի լինելու, բայց Ռուսաստանը տեսնում է, որ կամազուրկ է հայկական պետությունը, իշխանությունները, կամազուրկ են դարձրել բանակին, Ռուսաստանը չի ուզում կռվի մեջ մտնել։ Ինչու պետք է Ռուսաստանը կռվի, եթե իր թասիբի և պատվի համար հայ մարդը չի կանգնի։ Ճիշտ եմ հասկանում ձեզ, որ Հայաստանի իշխանություններն են զրկում Ռուսաստանին, Հայաստանին ռազմական ճանապարհով օժանդակություն ցույց տալիս։ Ապրեք, ապրեք, այո, այսօր Հայաստանի իշխանությունները իսկապես զրկել են Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը օգնություն ցույց տա։ Լավ, պարոն Բադասյան, այս պարագայում, հա, Ադրբեջանը ամեն դեպքում իր արսենալը հարստացնում է, 2 միլիարդի զենք է առնելու Իսրայելից։ Սա միայն պատերազմի ընթացքում կորցրած իր արսենալը վերականգնելու, հա, կորցրածը վերականգնելու փորձեր են, թե այնուամենայնիվ։ Ոչ, ոչ։ Սա սպառնալիք են հանդիսանում, որպեսզի Հայաստանի իշխանությունները, կամազուրկ իշխանությունները եւ կասեի վախկոտ իշխանությունները շարունակեն խաղաղություն մուրալ արդեն գերհզոր հակառակորդից։ Իսկ Ադրբեջանի հասարակական տրանսպորտում հայկական տեղանունների ադրբեջանական տարբերակները ուսուցանող տեսանյութերը ինչպես է գնահատում, դրանք զուտ ներքին լսարանի համար նախատեսված քարոշչական հնարքներ են Ադրբեջանի իշխանությունը կողմից։ Եվ ներքին լսարանի, եւ Հայաստանի համար, եւ Հայաստանին հոգեբանական ճնշում գործադրելու հայ ժողովրդին, եւ հայա, գիտեք, ամենակարևորը իրենք վախ չունեն այլևս Նիկոլից, Հայաստանի հասարակության մեծամասնությունից, որ պարտվել են, որ իրենք ենթարկվում են մեզ ադրբեջանցիների կողմից, եմ ասում էլի ես, իրենց ասենք երրորդ դեմքով նրանց կողմից եմ ասում։ Այլ կան, ես Ալիևը պիտի ասեմ, ես ունեմ լիքը վտանգավոր հակառակորդներ, ովքեր թե ռևանշ են ուզում եւ թե իրենց հայրենիքն են սիրում, եւ նրանք թասի բունամուս ունեն, այ նրանց վրա պետք է աշխատեն։ Ինքնեն աշխատում է, ինչքան որ այս մասայից, մամուս ու թասի ունեցող մասայից կարողանա մարդիկ խլել ինքը, թե վախեցնելով, թե ճնշում գործադրելով, այնքան ինքը հաջողության կհասնի։ Պարոն Բադասյան, իսկ Հայաստանում ռևանշիստական դրամադրություններ ունեցող շերտեր կան, եւ արդյոք նրանք բավարար քանակի են, որպեսզի հետագայում գործունք հայլերի դեմ, որտեւ այս իշխանությունները ասում են, որ ում երեխաների կյանքի հաշվին եք, հա, այդ ռևանշիզմը իրագործելու։ Այո, լիքը կա, լիքը կա, այո, ռևանշի դրամադրությամբ, դա իսկական հայ մարդն է, ում սրտի տակ, կրծքի տակ բաբախում է հայի սիրտը։ Դա իսկապես հայ մտածելակերպով եւ հայ մարդիկ են, որ իհարկե քիչ են, բայց որակով են։ Մյուս մասը, ես միշտ եմ համարել եմ ժեղ, իշխանությունների հետ միասին նրանք ժեղ են, ես չեմ վիրավորում։ Պարզապես իրերը համարում են իրենց անուններով, տեսեք, ես համարում եմ իրեր, որտեղ այդպիսի մտածող մարդը կուզի ղափանցի լինի, քաջարանցի լինի, երևանցի լինի, կամ գյումրեցի, կամ արցախցի, ժեխը մնում է ժեխ։ Նրանց վրա երբեք հույս դնել չի կարելի։ Նրանք միշտ եղել են այդ ժեխերը, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էլ նույնն են եղել, Ռոբերտ Քոչյանի ժամանակ էլ, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ, եւ Նիկոլն էլ վերջին եկավ, եւ նրանց օգտագործելով այս բոլորն էլ պահել են իրենց իշխանությունը։ Լավ, մինչև 44-օրյա պատերազմը մենք վստահ էինք, որ Արցախից 1 սանտիմետր հողի կորուստը
Առաջ կբերի համազգային ցասում, մարդկանց կհանի փողոցներ ու այդ զայրույթի ալիքը կսրբի ճանապարհին ամեն ինչ։ Սակայն այսօր մենք ունենք փաստ, որ Արցախի 75%-ը կորսված է, օկուպացված է Թշնամու կողմից, Հայաստանի սահմաններն են արդեն զավթված, որոշ Սյունիքի մարզում, Գեղարքունիքի մարզում, այսօր արդեն խոսում են Վայոց ձորի և Տավուշի մարզի կողմերը, հա, Թշնամու նկարտումների մասին։ Այս հասարակական ապաթիա, ասեմ, միգուցե դիտորդի կարգավիճակով հանդես գալ, ինչով եք պայմանավորում, կամ Հայաստան Արցախցի այս ջրբաժանը երբ դրվեց, ինչ երբ սկսեց, հա, մեր մեջ այս խմբավորումն ու միմյանց նկատմամբ, ինչ որտեղ նաև անընդունելի, հա, դիրքավորումը։ Տեսեք, հարցը բազմանշանակ եւ ցավալուն է, եւ ցավալուն է պատասխանը պետք։ Լևոն Տեր-Պետրոսյանը սկսեց այս հարցը, որովհետև ինքը պետականամետ չէր, ինքը, գիտեք, ես չեմ որակում, տաղանդավոր տականք, կա այդպիսի հասկացողություն, տաղանդավոր տականք է ինքը, և ինքը սկսեց այս գործընթացը, երբ որ Արցախից Հայաստան տարավ Սերժ Սարգսյանին, հետո Ռոբերտ Քոչարյանին, նա գիտեր, որ այս մարդկանց այնտեղ տանելով, ինքը հասնելու է իր նպատակին, այսինքն ինչին, որ Հայաստանի ժողովուրդը Արցախի ժողովրդին ի վերջո մի օր դեմ են դուրս գալու։ Դա մեր մենտալիտետի մեջ կար, պարզ է, կար։ Այն ժամանակ մենք զգուշացնում էինք այս մարդկանց, որ չգնան, չենթարկվեն այդպիսի բաների, որովհետև հայ ժողովուրդը միասնական հազիվ մենք փրկել եւ մի կերպ ստեղծել ենք երկիր եւ ունենք միասնական հայրենիք ունենք Արցախ Հայաստան միասին մի գնացին, բայց նրանք գնացին հանուն իրենց իշխանության, Փարքի, Կյանքի եւ այլների եւ այլ եւ Նիկոլն էր լինելով Լևոնի ճուտը եւ աշակերտը, ժողովրդի հասարակն ասում է բանը էլ ինչ աշակերտ, որ չգերազանցի իր ուսուցչին։ Իր սատանիստական ձևերով սայր եկավ և ժողովրդին մի նպատակով եկավ, որպեսզի Արցախից ազատվի, որպեսզի վերջնականապես պատերազմի միջոցով ազատվի Արցախի հարցից։ Եղած եկած օրվանից, այո, ես եղել եմ իր կողքին կանգնած, ես գիտեմ այդ ամենը, ես տեսել եմ, որովհետև օրինակ մեր ուզածը չէր ինքը անում, հայրենասերներից ուզածը, որ ազատվենք Սերժ Սարգսյանից, հիշում եք այն ժամանակ ինչ էր անում Սերժը, իրան նպատակը այլ էր, մենք տեսանք, ես էլ տեսանք, ես առաջի օրից իրեն մի կողմ կանգնեցի իր կողքից, ուղղակի 18 թվականի մայիսի 10-ից սկսած ես մի կողմ քաշվեցի, որովհետև տեսա, որ ինքը այլ նպատակ ունի, որն է նրա նպատակը, օգտագործել նույն ժեխերին իր իշխանությունը պահելու համար եւ Արցախից ազատվելու համար, որովհետեւ ով պիտի ենթարկվի այդ սատանիստական երևույթներին, միայն ժեխը, հայնասեր մարդիկ դժվար թե ենթարկվեն, եւ ինքը հենվելով այդ տգետ ու տահաս մասայի վրա պատրաստվեց պատերազմին, պարտության պատրաստվեց։ Պարոն Բադասյան, խոսակցություններ են գնում այն մասին, որ բանավոր պայմանավորվածություններ կան, պարբերաբար այդպիսի լուրեր են, հա, լրատվադաշտ նետվում, որ բանավոր պայմանավորվածություն կա հետագայում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու, հա, Հայաստանի կողմից, հնարավոր համարում եք սահմանազատումը եւ սահմանաճշտումը կատարեն, արդեն այդ գործընթացը ավարտելուց հետո կհայտնվի Ադրբեջանի կազմում Տիգրանաշենը, Տավուշի բոլոր գյուղերը, որ հիմա մեր կազմում է գտնվում և բնականորեն էլ դա մեզ ձեռնատու է, այսինքն ինչ է նշանակում Տիգրանաշենը Քյարքին, հա, ադրբեջանցիների ձեռքին, դա նույն բանի պատմությունն է դառնալու, այսօր Սյունիքի պատմությունն է դառնալու, մի մեծ հատվածում իրենք կողնեցնելու են իրենց մեքենաները, ուղղակի ստորաբաժանումները, և ստուգեն հայկական մեքենաները, կուզեն, ուզում ես ապրել, խաղաղությամբ ապրի, Արցախից հրաժարվի, արդեն պետք է ստորագրեն, որ Արցախից հրաժարվում են, իշխանությունները պետք է ստորագրեն, որ Արցախից հրաժարվում են
եւ Ադրբեջանն են ճանաչում, իսկ դա ինչ է նշանակում, դա նշանակում է Արցախի հարցը վերջնականապես թաղել։ Եվ հաջորդն է Թուրքիան կցանկանա, ասի մի հատ էլ ճանաչեք Ադրբեջանը կուզի, մի հատ էլ ճանաչեք Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, դրանով էլ իսկ մենք արդեն ձեր կքաշենք մեր ազգային արժանապատիվ պահանջից, որն է դա ցեղասպանությունն է։ Ցեղասպանությունը ինչ է? Ցեղասպանությունը մեզ ազգին հասցրած վիրավորանքի արժանի հատուցումն է, արժանապատիվ հատուցումն է։ Պարոն Բադայսյան, այսինքն սա անդառնալի process է։ Ինչպես? Անդառնալի process է սա։ Անդառնալի process չի, ոչ։ Ամեն այսպիսի վատ եւ սրանից էլ վատ իրավիճակից դուրս գալու ելքը կա։ Եվ ո՞րն է։ Եվ ո՞րն է համախմբվել, շատ կարճ, համախմբվենք եւ դուրս մղենք սրանց իշխանությունից։ Այնքան հեշտ է, այնքան հեշտ է, այնքան հեշտ, չեք պատկերացնում։ Ովքեր են այդ համախմբվողները, պարոն Բադայսյան։ Դե, պետք է ժողովուրդը, պետք է հայնասեր մասը պետք է համախմբվի։ Բավականաչափ քանակ կա այդ հայրենասեր մարդկանց։ Բավականաչափ քանակ, կարծում եմ, այո, կա, շփվելով այսպես Facebook-ում եւ այսպես նայելով, բավականաչափ մարդիկ կան, եղածներ բավական են։ Լավ։ Պարոն Բադայսյան, անդրադառնանք ՀՀԿ Մինսկի ձևաչափին, արդյոք այս պահին Արցախյան պատերազմից հետո դրան հաջորդած իրողությունների պայմաններում ՀՀԿ Մինսկի ձևաչափը համարում եք, որ գործող տարբերակ է։ Եվ արդյոք ԱՄՆ կամ Ֆրանսիան ունակ են ինչ որ բան փոխել ստեղ տարածաշրջանում ստեղծված իրավիճակում։ Ցավոք իրենք վճռական չեն, Ֆրանսիան եւ Ամերիկան, այնպես վճռական չեն, ինչպես Ռուսաստանն է վճռական։ Չգիտեմ ես դա ինչից է գալիս, դա այլ թեմա է, բայց համենայն դեպս այս երկրները հարցուցող համաշխարհային մասշտաբով հարցուցող երկրներ են։ Եվ նրանց հետ հաշվի նստել է պետք, պատահական չէ, որ նրանք են ընդգրկված։ Եվ իհարկե հարցը փակված չէ, ինչքան որ Ադրբեջանը գորգորա կամ ոռնա, ասի Արցախի հարցը արդեն փակել ենք, ոչ, փակված չէ, եթե մենք այստեղ ենք եւ ինքը գրգռված է, ուրեմն փակված չէ, ուրեմն հարցը կա։ Իսկ եթե հարցը կա, պահանջում են լուծում։ Ա իսկ ինչպիսի լուծում, այստեղ է հարցը, որ եթե կողմերը որ կողմը որ արժանապատիվ կանգնեց, նրա կողմն էլ հարցը նախքին լուծվելու է։ Եթե մենք արժանապատիվ չգտնվենք, չեմ կարծում, թե ասիկա դժվար թե մեր փոխարեն Ամերիկան կամ Ֆրանսիան կամ Ռուսաստանը հարցեր լուծի։ Անդրադառնալով ռուսական խաղապահների տեղակայման մանդատին Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև առանց Հայաստանի մասնակցության բանակցություններ են գնում ռուս խաղապահների մանդատի վերաբերյալ։ Ինչ է կարծում, հետագա զարգացումները ինչպիսին կլինեն, Ռուսաստանը կկարողանա պահպանել իր ռազմական ներկայությունը Արցախում։ Ես կարծում եմ Ռուսաստանը այստեղ ոչ թե 5 տարով է եկել, այլ շատ երկար տարիներով, անորոշ տարիներով է այստեղ եկել։ Եվ մինչև Ռուսաստանի որևէ արտարոց բան չկատարվի Ռուսաստանի հետ, այստեղից ինքը գնացող չի։ Այս պահին կարող ենք ֆիքսել, որ Արցախը ամբողջովին Ռուսաստանի վերահսկողության տակ է, ոչ Ադրբեջանի, ոչ Հայաստանի, եւ ավելի շատ հա ռուսական ազդեցության սեգմենտի տակ է լինելու, ու կարող ենք արդյոք ասել, որ ինչ որ չափով նաեւ Ռուսաստանի մաս է։ Ինչ որ չափով Ռուսաստանի մաս վաղ է ասեմ, բայց այն որ Ռուսաստանի մանդատի տակ է, եւ Ռուսաստանը իրոք պատասխանատվություն է կրում միջազգայինորեն, եւ ինքը այդ պատասխանատվությունից գոնե ելնելով ամեն ինչ անելու է, որպեսզի այստեղ անվտանգությունը պահպանի, դրանով ոչ մի խոսք։ Իսկ ճիշտ են համացանցում տարածվող այն լուրերը, որ ադրբեջանցիների ու ռուս խաղապահների հարաբերությունները Արցախում շատ լարված են, ադրբեջանցիները պարբերաբար փորձում են ինչ-որ խնդիրներ ստեղծել կամ վեճեր հրահրել ռուս խաղապահների հետ, դուք անձամբ չեք տեսնում։ Դե, այո, լինում է, եթե լինում էլ է, ռուսները արժանի հակահարված տալիս են, արհամարական ձևով։
Իսկ Արցախում հասարակության շրջանում դրամատրություններն ինչպիսին են, շատ պատրաստվում են շարունակել ապրել Արցախում անկախ այն հանգամանքից, որ հիմա Թուրքը իրենց պատուհանից այն կողմ է, թե ամեն դեպքում Արցախը որոշակիորեն հայաթափման վտանգի առաջ է կանգնած։ Ձեր կանխատեսումները։ Ահագին տարբերություն կա պատերազմից հետո եւ հիմա լարվածության տեսակետից, ահագին տարբերություն կա, դե պարզ է, անհետ կորածներ, անթաց աճյուններ, դա մնաց Հայաստանը եւ լարվածությունը մնացել է հետեւում։ Պատերազմի հավերածությունները վերացնելը, այս ամենը մնացել է արդեն հետեւում, այսօր մենք արդեն կանգնած ենք այլ խնդիրների առջև, որն է դա, դա նոր բնակավայրերի կառուցումն է տարհանվածների համար, որ բնակարաններ կառուցում ենք, արդեն շնարական աշխատանքները սկսված են, մեկնարկը տրված է, արդեն սկսված են աշխատանքները, եւ Արցախցին մեկը ես, մենք ուզում ենք մեր ապագան ամբողջությամբ կապել այստեղ, եւ այստեղից չհեռանալ, ոչ մի դեպքում չհեռանալ եւ շարունակել այստեղ կյանքը, իսկ դա հնարավոր է, եւ որ այսօր Թուր ըմբռնում է այն հասկացողությունը, որ Արցախցին այստեղից կարող է գնալ։ Ինչքան էլ որ գնան, մեկ այստեղ Արցախցին այստեղ մնացողը մնալու է, գնացողները լինելու են շատ քիչ, բայց մնացողը մնալու է։ Եվ մի բան պետք է ասեմ, որ այստեղ միշտ հայն է ապրել եւ այդպես է պետք լինի։ Պարոն Մադասյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Վահան Բադասյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։